Այս ժամի դրությամբ, ժամը 11:38-ի դրությամբ, ինչպես է գնահատում ընթացքը, միջադեպեր, խնդիրներ եղել են, թե ոչ։ Նորմալ միջադեպեր չեն եղել, ոչ մի բան չի գրանցվել, ոչ մի արձանագրություններ չունենք։ Հոսքը նորմալ է, որ ասեմ, այդպես շատ ակտիվ է, չէ, նորմալ ընթանում են, ժողովուրդը գալիս է, իր ընտրություն կատարում է, դուրս է գալիս։ Այս ժամի դրությամբ քանի ընտրող է մասնակցել։ 11-ի դրությամբ կարող եմ ասել, 202 ընտրող ունենք։ Այդ կենտրոնական ընտրական հանձնաժողով այդ թիվն ենք ներկայացրել։ Իսկ ընդհանուր ընտրողների թիվը այս տեղամասում քանիսն է։ 574։ Այսինքն պասիվ է, հա, այս ժամի դրությամբ։ Դե դեռ առավոտ է ամեն դեպքում, հուսանք դեռ ավելի ակտիվ կլինեն։ Ժամը 12:30-ի դրությամբ քանի ընտրող է մասնակցել։ Մեզ մոտ արդեն մասնակցություն շատ բարձր է, ունենք մոտավորապես 600 ընտրող։ Քանի ընտրող կա ընդհանուր։ 619 ընտրողից արդեն մասնակցել են 12-ի դրությամբ 600-ը։ Այսինքն լավ է գնահատում հոսքը։ Շատ լավ։ Ակտիվ են, մարդիկ մասնակցում են, պրոցեսը նորմալ իր հունով ընթանում է։ Իսկ ինչ որ միջադեպեր, խախտումներ, ընտրախախտումներ եղել են։ Որպես այդպիսին չի գրանցվել, չի արձանագրվել խախտումներ, բայց եղել են, որ ընտրողները չեն կողմնորոշվել, ոնց քվեարկեն, պրոցեսը ոնց է, օգնել ենք ու այդպես ընթանում։ Այսինքն օրենքին համահունչ։ Օրենքի համահունչ, այո։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։